Խոլոս մունիցիպալիտետի ամծութեպշի ստավուստավուլի սապարմա դաբաշի 8 սանտիմետր, խոլո մաղալի զոնի սոպլեպշի 47 սանտիմետր սմիախծիա։ Դիլիդան էլեկտրոներգիս գարեշը իխո դարճանելի 85-ամդե սոպելի գամգովիս Հադարգիլեպա գոդերդիս ուղալտեխիլիս միմարդուլաբի ծադեց թողլի սապարման նախյավար մետր սկադա աջարբա։ Հաչեխապա գզեպս միմ դինարովս կացմեն դիտի սամուշավեպի։ Կանգոյբա շեկնելի է սագանգեր բոշտաբիր ոմելից 8 Բոդիվար սացուխուրի դար զարալի, կվալի առալի, գացմետիլի առալի, առապերի չմալեպիտ սամի սատի է բոդիվար սացուխուրի դար, չվալոս խալխի, չվալոս ավատխովի, չվալոս շոբիարի։ Բոդիվար կելազի մաղալի սոպլիդան շուրմուլի Գզեպի մայնցունդը գայից մինտուս։ Համգյով բաղա մխրիվ մոբիլիզեպուլի է, ռատա արսեպուլի պրոբլեմևի աղմոյի պխրաս։ Համդենի մեն սոպելի արի դարչենելի ամդրոյիս մտգումարդեղովիտ էլեկտրոէներգիիս կարեշը, դա միմ դինարյովս ակտի որի մուշավովա աղդգենիտի սամուշավովիս, ռատ չէ եխաբա գզեպս դղես Համդենի մեն մարդուլևիտ մուշավովդա Սագզով դեպարտամենտիս տեկնիկա, գզեպի գացմեն դիլի ադա, շեստավամիսատ չի դասասոխլու գզեպսը միմոսուլա արից շեստազլևելին։